վերին։ Շնորհակալություն։ Համաճարակային իրավիճակի հետ կապված կարող եմ ասեմ, որ բավականին լարված է իրավիճակը եւ լարված է ոչ միայն Հայաստանում, այլեւ ամբողջ աշխարհում։ Վերջին 14 օրվա ավելույթության տվյալները փաստում են, որ նախորդ 14 օրվա հետ համեմատ ունենք շուրջ 50% դեպքերի աճ։ Վարակի վերարտադրողական ցուցանիշը 1-ից բարձր է, ինչը խոսում է այն մասին, որ վարակը շատ արագ տեմպերով տարածվում է։ Ցավոք ունենք մանկապատանեկան տարիքային բոլոր խմբերում 1.5-ից մինչև 1.7 անգամ դեպքերի աճ։ Եվ բացի դրանից նաև պետք է նշեմ, որ ըստ Եվրամիության չափանիշների մենք արդեն գտնվում ենք, արդեն մոտենում ենք վարվող կարմիր գոտի, այսինքն կարմիր գոտուց անցնում ենք վարվող կարմիր գոտի, հիվանդացության ցուցանիշը 475 է, եթե հասնենք 500-ի, և տեստերի դրական մասնաբաժինը, եթե արդեն ունենք 4%-ից ավել, այսինքն շուրջ 12%, եթե հասանք 500-ի հիվանդացության ցուցանիշով, ապա մենք կհայտնվենք ցավոք վարվող կարմիր գոտում։ Հիվանդացությունը բարձր է բոլոր մարզերում անխտիր, և նաև կա մեկ վատ ցուցանիշ այն, որ հիվանդությունը երիտասարդացել է, և հիմնականում ավելի շատ թիրախավորված են 30-50 տարեկան, ուրեմն ազգաբնակչությունը։ Նաև ունենք դեպքեր երեխաների շրջանում, որոնք ունեն հոսպիտալացման կարիք և այս պահին ստանում են բուժում։ Իսկ հիվանդանոցային տարբերժմատությունը ինչպիսին է, որ կարողանում հասցնել։ Հիվանդանոցները աշխատում են գեր ծանրաբեռնված, մարճակալային ֆոնդը սպառված է, և բավականին ծանր են դեպքերը։ Այս առումով բնականաբար բավականին մտահոգիչ իրավիճակ է ստեղծվել։ Տիկին Ռոմելա, այս աճը պայմանավորում եք նոր շտամի ագրեսիվ այսպես մոտեցմամբ, թե նոր օրենք, քանի որ ուժի մեջ է մտնում և թեստավորման պահանջն է ուժի մեջ մտնում, թեստերի թիվն է ավելացել, ըստ դրա էլ բացահայտումներն են ավելացել։ Տեսեք, եթե մենք ունենայինք հոսպիտալային իրավիճակը, եթե լիներ բարվոք, այսինքն ունենայինք ազատ մարճակալներ, կարելի էր այո ենթադրել, վերլուծել, որ առավել շատ դեպքերի թիվը պայմանավորված է, այսպես ասած, ճակերտների մեջ, ասենք, առողջ բնակչության շրջանում տեստավորումներով, սակայն պետք է նշեմ, որ դեպքի ստանդարտ բնորոշմանը համապատասխան, հոսպիտալներ են դիմում այն անձինք, ովքեր ունեն լուրջ ախտանշաններ և կարիք ունեն բժշկական օգնության և սպասարկման հոսպիտալային պայմաններում։ Ինչը խոսում է նրա մասին, որ ուրեմն դեպքերը ընթանում են բավականին ծանր կլինիկական դրսևորումներով, և ունենք մի հետաքրքիր բան, որ շատ դեպքերում նախ պետք է հիշենք, որ հիմա մենք գտնվում ենք սուրշնչառական վարակի սեզոնում, այսինքն սեզոնը մեկնարկել է, և բավականին ունենք նաև բարձր ցուցանիշներ սուրշնչառական վարակների առումով, և շատ դեպքերում բնակչությունը զգոնչի լինում այն առումով, որ մտածելով, որ սուրշնչառական վարակ է կամ մրսածություն է, մնում են տանը բավականին երկար ժամանակ, և շատ դեպքերում ստանում են նաև ոչ նպատակային բուժումներ տան պայմաններում, և բավականին ծանր վիճակներով են դիմում հոսպիտալներ, ինչով և պայմանավորված են մահացության բարձր ցուցանիշները։ Եվ օգտվելով առիթից, ուղղակի կցանկանայի հորդորել բնակչությանը, եթե ունենան ախտանշաններ, քթարտադրություն, կոկորդի ցավ, գլխացավ, անպայման ուրեմն դիմեն համապատասխան իրենց սպասարկող բժշկական կազմակերպություն, որպեսզի ժամանակին հնարավոր լինի կազմակերպել բուժումը և հիվանդությունը ուրեմն չընթանա ծանր։ Շնորհակալություն, Տիկին Ռոմելա, հիմա ամսի 14-ից ուժի մեջ է մտնում նախարարի հրաման։